Ես ավելուկ հուսելը, հավաքելը միշտ ես տեսել եմ մանկությունից, առաջուց են տեսել եմ, որ իրենք կերթային, գարունը բացվիր կը կերթային ավելուկ հավաքեին, կերթային ղեմիկը հավաքեին, բերեր կը կեսուրս, թե մամաս, ավելուկը նստեին, հուսեին կը, շատերը հուսելով կը չորցցնեին, շատերը մանրելով կը չորցցնեին։ Ես միշտ հուսելով եմ տեսել, հուսելով կը չորցցնեմ։ Հետո ձմեռը կու գայ, մանրենք, կեփենք, բանջար կեփենք, աղցան կեփենք։ Հա, միշտ էլ էսիկ հիմիկվա բան չէ էլի, նորություն, հնուց կալած ժողովուրդը էն հին ժամանակներում էլ էսիկ միշտ օգտագործել են։ Իրենք լավ գնահատել են որպես լավ ճաշ։ Հիմա մենք էլի նույն բանով կերթանք, ծեսականությունով, ջահելությունն է էլի իրենց, մեզի կաշեն իրենք է, կօգտագործենք, էնին հավաքենք, կսեն ունենանք, երբ որ կա, ես իմ ավելուկով բանջար, ավելուկով աղցան, հիմի արդեն սեզոնն է, ավելուկին սեզոնն է։ Դաշտը կելլես, կուզես որ ինչ որ մի բանում տուն տանիս, կսես ավելուկն է, տանինք ունենանք, միշտ եղնի օգտագործենք։ Ղեմին էլի նույնն է, կելլենք դաշտերը, ղեմին է, ավելուկն է, բերենք ձմեռային ուտեստ, թթու կդնենք ղեմին, բանջար կեփենք ղեմիով, ղեմին թթու կուտենք, ամեն ինչով կօգտագործենք, տապկենք, ավելուկն էլ նույն ձևի, ավելուկն ու ղեմին իրար հետ նույն սեզոնին աշխատանքը կուզե, էլի նույն սեզոնին պիտի երթանք դաշտերեն բերենք, ցանելով չէ որ ցանենք ունենանք, պիտի դաշտ երթանք, որ դաշտեն բերենք։ Գարնան փուշը ձմռան նուշն է, եթե չերթանք չբերենք, չենք ունենա, պարզ չէ որ պիտի աշխատիս, աշխատանք կսիրե ունենալը, աշխատանք կունենաս, չաշխատաս չես ունենա։ Փողով բան չէ որ փող չունենք, չտանք գնենք, առանց փող, դաշտի բերք։ Գյուղում կապրինք, գյուղացի ենք, գյուղում ապրողը միշտ էլ ամեն ինչուց պիտի օգտվի, դաշտի բարիքներից էլ պիտի օգտվենք, ինչ որ հնարավորություն ունենք ցանենք, էն օրից էլ պիտի օգտվենք։